Իբրև սկիզբ ընդամենը ես այս կասեմ. Դրամատիկում պոեզիայի երեկո է։ Մեր հանճար պոետների խոսքերն այսօր ցավոք առավել արդեական են հնչում, քան խորհրդային տարիներին, ասում է Արթուր Ութմազյանը իր հարազատ թատրոնի բեմից ու հնչում է նրա եւ դստեր հրաչու ինքնատիպ ասմունքը. Պարուս Սևակ, Համոսահյան, Սիլվա Կապուտիկյան, Վահագնդավցյան։ Հենց որ քո գլխին ինձ դարձնեն մահակ, խեղճանալու եմ։ Եվ այն լուր էր, ուժեղի կողմից խեղճանալու եմ խեղճերի ձեռքով։ Դահլիճը լեպլեցուն էր տեսակ և հանդիսատեսների մեջ մեծ թիվ էին կազմում երիտասարդները, իսկ ասում են, թե երիտասարդությունը այսօր պոեզիայով չի հետաքրքրվում։ Տարակ ուսում է մասնագիտության մանկավարժ Տիկին Աիդան ու ավելացնում. «Մերը պոեզիան է, արձակը չի»։ Որովհետև արձակ տարածք ունեցող ժողովուրդ ունի արձակ ստեղծագործություններ։ Մեր ժողովրդի տարածքը այնքան փոքր էր, որ նա իր խորքը գնաց, իր տարածքները ուսումնասիրեց։ Հայր և դուստր Ութմազյանների ասմունքը ընտանեկան ժառանգություն է, և նրանք չէին կարող այդ երեկո չհիշել իրենց այդքան սիրելի մայրիկին ու տատիկին, անզուգական Հրաչուհի Ջինանյանին։ Ինչ էին խոսում իրար ականջի արագիլները չվելու պահին։ Տարապում էին։ Դու ինչ ես ասի, անձմեռ հեռու։ Ինչ էին խոսում իրար ականջի արագիլները չվելուց հետո։ Կարոտում էին։ Անքուն եղեգներ, անձմեռ հեռվի, դուք ինչ եք ասի, ինչ էին խոսում արագիլները ձեզ մնաս բարով ասելուց հետո։ Շտապում էին։ Բուք արտաշնչող լեռնագագաթներ, ինչ էին խոսում հոգնած ու մրսած արագիլները ետ գալու պահին։ Հավատում էին։ Հավատում էին։ Thank you.